Ես զանգել եմ այն ժամանակ երրորդ նախագահին, հալա դեռ վարչապետ չէ։ Չեմ հիշում։ Դեռ ինչքան հիշում եմ, հալա վարչապետ չէ, բայց արդեն պարզ էր, որ ինքը պիտի լինի։ Խիեմ ես զանգել նաև, որովհետև ինձ տարբեր մարդիկ դիմում են, ասում են, մի հատ դու էլ ասա, մեր ընդհանուր ծանոթները։ Ոնց որ վիճակը ձեռից գնում է, բան չի անում։ Ասում եմ, դու վիճակը ոնց ես գնահատում։ Պրոբլեմա։ Ինձ տարբեր տեղից ուղղակի սա են ասում։ Պրոբլեմա ձնագնդի պես սա գնում է դեպի լրիվ այլ ուղղություն։ Կոնտրոլը կորցնելու եք։ Ինքը շատ հանգիստ ասեց, ինչ պրոբլեմ չկա, ամեն ինչ կոնտրոլի տակ։ Ինձ դա զարմացրեց։ Ասի, վստահ ես, երևի մի երկու անգամ ես նույն հարցը կրկնեցի։ Շատ հանգիստ ասում, ամեն ինչ կոնտրոլի տակ։ Մի քանի օր հետո հրաժարական տվեց։ 5-6 օր հետո։ Ես մինչև այդ առանձնապես շփում չեմ ունեցել իր հետ, բավական երկար ժամանակ։ Ես վիճակից ելնելով համարեցի, որ այնուամենայնիվ պետք է զանգել, այդ ահազանգը նաև հասցնել իրեն, որովհետև մեր ընդհանուր ծանոթները սա ասում են, մենք իր հետ խոսում ենք, ասում ամեն ինչ նորմալ է։ Մի հատ դու էլ փորձի, դու էլ ասա։ Հիմա ենթադրում եմ, որ իրավիճակի սխալ գնահատում է եղել։